Ale o tanás umíjero to tlačí jero tlačí a radši nevědět, kde je to. A za to zatím tlačí, kdo tady žádný je to varas, kdo ti brná kriálman. A z tamy ale pečen, kde jaká mu nás děti, ale o tanás umíjero to tlačí jero tlačí jero tlačí a jero kde je to. A za to zatím tlačí, kdo tady žádný je to varas, kdo ti brná kriálman. A z tamy ale pečen, kde jaká mu nás děti, vlastně večer to tlačí čoro, kde večer tlačí děti kriálman. Շանակված պատիժների մասնակիորեն գումարելով Երևանի աչափնյակ եւ Նավթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասյան դատարանի 2014 թվականի հունիսի 14-ի դատավճրով 6 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման ձևով նշանակված պատիժը Ռաֆայել Արությունի Արմյանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 20 տարի ժամկետով առանց ուղի բռնագրավման։ Ռաֆայել Արմյանի պաշտի կրման սկիզբը այսօր նախորդ դատավճար սահմանով 2013 թվականի փետրվարի 2-ից Հայկ Սամվելի Կոջոյանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 222-րդ հոդվածի առաջին մասով, 235-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 175-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին եւ 2-րդ կետերով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ Դրա նկատմամբ նշանակել պատիժ Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 222-րդ հոդվածի առաջին մասով ազատազրկում 12 տարի ժամկետով առանց ուղի բռնագրավման Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 175-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին եւ 2-րդ կետերով ազատազրկում 11 տարի ժամկետով առանց ուղի բռնագրավման Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով ազատազրկում 4 տարի ժամկետով Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 66-րդ հոդվածի 4-րդ եւ 6-րդ մասերի կիրառմամբ նշանակված պատիժների մասնակիորեն գումարելով Երևանի աչափնյակ եւ Դավթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի 2014 թվականի հունիսի 14-ի դատավճրով 7 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման ձևով նշանակված պատիժը Հայկ Սամվելի Կոջոյանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 16 տարի ժամկետով առանց ուղի բռնագրավման։ Հայկ Կոջոյանի պաշտի կրման սկիզբը հաշվել նախորդ դատավճրով սահմանված կարգով 2013 թվականի հունվարի 31-ից։ Տիգրան Էդուարդի Հովանեսյանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 222-րդ հոդվածի առաջին մասով 175-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ եւ 3-րդ կետերով 235-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 175-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին եւ 2-րդ կետերով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ Դրա նկատմամբ Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 67.1 հոդվածի կիրառման նշանակել պատիժ Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 222-րդ հոդվածի առաջին մասով Ազատազրկում 11 տարի 3 ամիս ժամկետով առանց ուղի բռնագրավման Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով Ազատազրկում 5 տարի 6 ամիս ժամկետով Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 175-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին եւ 2-րդ կետերով Ազատազրկում 11 տարի 3 ամիս ժամկետով առանց ուղի բռնագրավման Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 175-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ եւ 3-րդ կետերով ազատազրկում 11 տարի 3 ամիս ժամկետով առանց ուղի բռնագրավման Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 66-րդ հոդվածի 4-րդ մասի կիրառումը նշանակված պատիժները մասնակիորեն գումարելով Երևանի կենտրոն նոկմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասյան դատարանի 2016 թվականի փետրվարի 23-ի դատավճրով 6 տարի ժամկետով ազատազրկման ձևով նշանակված վերջնական պատիժը Տիգրան Էդուարդի Հովանեսյանը որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 12 տարի 6 ամիս ժամկետով առանց ուղի բռնագրավման Տիգրան Հովանեսյանի պաշտի կրման սկիզբը հաշվել Երևանի կենտրոն եւ նոր քարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասյան դատարանի 2016 թվականի փետրվարի 23-ի դատավճրով սահմանված կարգով 2013 թվականի հունիսի 25-ից Նրա նկատմամբ ուսումն գործող որպես կատարմիջոց ընդառված կառավարման թողնել անփոփոխ միջազգային դատավճիռ օրինական ուժի մեջ մտնելը իրեն ապացուց ճանաչված եւ դատարանում պահող ուժով Բարքեն Հովանեսյանի մարմնից միացության համբաց եւ արգելավաշ 4 մետաղաբեկորները տվյալ դրվագով դեպի վայրից արգելավաշ պոլիէթիլենային տարանտը պահել քրական գործի է իսկ դեպի պահին ուժով գրած անդրավարտիկը
Սույն դատավճիր նորինական ուժի մեջ մտնելուց հետո, իրեղեն ապացույց ճանաչված և դատարանում պահվող, բժող Հակոբ Մկրտչյանի մարմնից ամբողջ և արգիրաված, 7.62 մմ տրամաչափի դեֆորմացված տափակած գնդակից բարենքրական գործի հետ, Հայաստանի Հանրապետության ոստիկանության փորձագիտական վարչության հանրապետական գնդակապահպանության աշխարհման համար վերցված 7.62 մմ տրամաչափի գնդակը և նույն տրամաչափի երկու պահպուշները գողել։ Այդ հիմնարկության տնօրինությանը դատարանում պահվող դեպքի պահին ուժով Հակոբ Մկրտչյանի կրած բաճկոնը, երկարատև ժակետը, երկարատև սվիտերը, երկարատև շապիկը, անդրավարտիքը և սպորտային անդրավարտիքը վերադարձնել վերջինիս իրավահաջորդին, իրեղեն ապացույց ճանաչված և դատարանում պահվող Բարդուի Գաբրիելյանի տան կուզակությամբ հայտաբերված երկու դիմակը և 5 հատ ձեռնոցները պահել իրական գործի հետ։ Ուժով քաղաքացիական հայցվորի իրավաճորդ Անդրանիկ Սպարտակի Մկրտչյանի ներկայացրած ընդհանուր 41.051.872 դրամի քաղաքացիական հայցը բավարարել մասնակիորեն։ Քաղաքացիական պատասխանել Ռաֆայել Հարությունի Հարոյանից, Հայկ Սամվելի Կոջոյանից, Կարեն Սամվելի Վարդանյանից և Տիգրան Էդվարդի Հովանիսյանից, օգուտ նրա համապատասխան բռնագանձել 4.100.000 դրամին, ինչպես նաև 2.500.000 ՌՄ ռուբլում և 800 ԱՄՆ դոլարին համաժեք ընդհանուր 34.051.872 ՀՀ դրամ գումար։ Որպես Հակոբ Մկրտչյանի հովակավորության ծախս, քաղաքացիական պատասխանով Կարեն Սամվելի Վարդանյանից, օգուտ ուժերի քաղաքացիորի իրավաճորդ Անդրանիկ Սպարտակի Մկրտչյանի, բռնագանձել 2.000.000 ՀՀ դրամ գումար։ Հակացիական հայցը մնացած այդ թվում Հակոբ Մկրտչյանի բուժման ծախսերը փոխհատուցելու մասով թողնել առանց քննության ուժողի իրավահաջորդին պարզաբանելով քաղաքացիական դատավարական կարգով դատարան դիմելու և բավարար հիմնավորման պարագայում այդ վնասների փոխհատուցում ստանալու իրավունքը։ Որպես դատական ծախս օգուտ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության Ռաֆայել Հարությունի Հարոյանից և Տիգրան Էդվարդի Հովանիսյանից համապարտությամբ բռնագանձել 64.000 ՀՀ դրամ գումար, իսկ Ռաֆայել Հարությունի Հարոյանից Հայկ Սամվելի Կոջոյան 47.000 դրամ։ Միջդատական վարույթի ընթացքում գույքի նկատմամբ կիրառված արգելանքները, մասնավորապես Հայաստանի Հանրապետության կառավարության առընտեր ազգային անվտանգության ծառայության քննչական վարչության ՆԿԳ հավաքանիշ Տևանյանի 2013 թվականի հունիսի 3-ի որոշմամբ համատեղ սեփականության իրավունքով Տիգրան Էդվարդի Հովանիսյանին պահկանող Հովանի խաղաղ Դոնի փողոցի 23-րդ շենքի 311-րդ բնակարանի, նույն քննիչի 2013 թվականի մայիսի 23-ի որոշմամբ Տիգրան Էդվարդի Հովանիսյանի անվան հաշվարկած GMC GM4-3 մագնիշի 23-333 հաշվառման համանշի ավտոմեքենայի 2013 թվականի հունիսի 5-ի որոշմամբ Տիգրան Էդվարդի Հովանիսյանի պատկանով վերջինիս եղբայր Լևոն Էդվարդի Հովանիսյանի անվան հաշվարկած սակայն Պաստացի Տիգրան Հովանիսյանին պատկանող ՎԱԶ 21-44-110-42 մագնիշի 47-DD-047 համանիշի ավտոմեքենայի Հայաստանի Հանրապետության ոստիկանության քննչական գլխավոր վարչության Երևան քաղաքի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնի ՆԿԳ հավաքանիչ Արամյանի 2014 թվականի մարտի 25-ի որոշմամբ Հայկ Սամվելի Կոջրանի անվան հաշվարված ՎԱԶ 21-074-110-30 մագնիշի 22-օ-լ-281 հաշվառման համանիշի ավտոմեքենայի նկատմամբ կիրառված արգելակները պահպանել, ինչև ներկայացված քաղաքացիական հայցի և դատական ծախսերի դրիվ փոխհատուցումը։ Դատավճիր կարող է ողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստացման օրգանից մեկամսյա ժամկետում։ Դատավճիրի օրինակը կողմերին տրամադրելի օրենքով սահմանված 5-օրյա ժամկետում ուժողի իրավաճորդին և նրա ներկայացին համապատասխան նշանակության արգայության դեպքում։ Դատավճիրի հրապարակված մասը անապահ Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարության Երևան կենտրոն քրեակատարական հիմնարկի պետի միջոցով կհանձնվի դատական իստերի դահլիճից հեռացված գործով անբաստանյալ Տիգրան Հովանիսյանին, որձի դատական քննությունը հայտարարում ավարտված։ Տեսություն դառնալու համար։